Ai sorva mer vercin lură gat ca țâneng, romi surp nigogaios e gherețfo meci gaiațați ararogutian, artarev romi surp nigogaios e gherețfo meci zairacuin vartabet ditrosi șunorumă deri unețav, hair narec vartabet namoianin. Երեք շաբթի 1 մարտ Ռոմի Լևոնյան քաղաքապետական վարժարանի Սուրբ Նիկողայոսի անվան հայ գաթողիկե եկեղեցվո մեջ տեղի ունեցավ ծայրակույն վարդապետի Դիտրոսի Դովչուտյան արարողությունը նախակահությամբ ամենաբադիվ Գրիգոր Պետրոս 20-րդ տանուն Գիլիկիո գաթողիկե հայոց գաթողիկոս պատրիարքին մասնակցությամբ նաև Ռոմ գտնվող հայ գաթողիկե նվիրաբերության սյունհոթոսական հայրերուն որոնք հիշենք Ռոմի մեջ կատարեցին 40-րդացի իրենց հոգևոր գրթությունով, ինչպես նաև հրոմապնակ հայ հավատացյալներ ու իդալացի բարեկամներ։ Ձայրակույն վարդապետի Դիտրոսի Դովչուտյան արարողությունը սկիզբ առավ երեգոյան ժամերկությամբ, զոր գլխավորեց ամենաբադիվ հոգևոր դերը, որ Լևոնյան քաղաքապետական հայ վարժարանի նորընդիր մեծավոր հայր Նարեկ վարդապետ Նամոյանին շնորեց, հայ գաթողիկե ավակ վարդապետի դրված ձայրակույն վարդապետի Դիտրոսը, հանցնելով անոր միաժամանակ լանչախաչը, կավազանը ու մադարին։ Երկիրությունը հին և նոր գտագարաններուն, առաջին սուրբ հայրերու կանոններուն և անոնց հավատքի իտավանության, սուրբ երրորդության և Քրիստոսի աստվածային մարդեղության մասին, նազանտ է կաթողիկե սուրբ եկեղեցվո։ Այո, հայր սուրբ, ուսած ձե լման եկեղեցվո վարդապետությունը, հին և նոր գտագարանները, ունի նաև ուղափար հավատքի տավանությունը և գտավանի սուրբ երրորդությունը, հայր, որդի և սուրբ հոգին, իբրև համակոյագից աստվածություն, գտավանի նաև Քրիստոսի մարտեղությունը, կաթողիկե սուրբ եկեղեցվո համացայն։ Որդիակ իմ Նարեկ, հարգ որ դաս ու հավատքի տավանությունը մեր առջև և Աստուծո Սուրբ Սեանին արչել։ Ես հայր Նարեկ Նամոյան հաստատ հավատքով գնդունիմ և գտավանիմ բոլոր ճշմարտությունները և անոնց մի ամեն մեկը, որոնք բովանդակված են հավատո հանկանագի մեջ։ Այսինքն գհավատամ մեկ Աստուծո ամենագալ հոր, որ արարիչն է երկնքի և երկրի, դեսանելի և անդեսանելի դիեզերքին, գհավատամ մեկ Տիրոջ Հիսուս Քրիստոսի, որ Աստուծո միածին որդին է, ձնյալ հոր մե բոլոր տարերեն առաջ, Աստված է ձնյալ Աստուծո մե, լույս է ձնյալ լույսեն, ճշմարիտ Աստված է ձնյալ ճշմարիտ Աստուծո մե, ձնունց և ոչ արարած, նույնինքն հոր բնութեն է և իր մով ստեղծված է ամեն ինչ։ Մեզի մարտերուս և մեր պրկության համար իջավ երկնքեն Սուրբ Հոգիով մարնացավ, Մարիամ Գուսեն և մարտացավ, մեզի համար խաչվեցավ Եղադոս Բոնդացին ու ժամանակ ճարչարվեցավ և տանվեցավ, երրորդ օրը հարություն արավ Սուրբ Կիրկերուն համացայն, համբարձավ երկինք և հոր աչքովը բազմեցավ, պիտի վերադառնա պարքով տադելու համար ողջերն ու մերելները իր տակավորությունը վերջ պիտի չունենա։ Գհավատամ Սուրբ Հոգին, որ դեր է և գնարա, որ գպխի հորմեն և հոր և որդին հետ գնտունի նույն բաշտամունքն ու նույն պարկը, ան խոսեցավ մարդկարեններով ու միջոցավ։ Գհավատամ եկեղեցին սուրբ մեկ սուրբ գաթողիկե և առաքելական, գնտունի մեկ մկրտություն մեղքերու տողության համար, գսպասեմ մերելներու հարության և հավիտենական գյանքին, ամեն։ Հաստատ հավատքով գհավատամ նաև բոլոր ճշմարտություններուն, որոնք բովանդակված են Աստուծո խոսքի մեջ, կրված են կամ փոխանցված ավանդութեն են և առաջատրված եկեղեցի են իբր հավատալիքներ Աստվածային հայտնության, Ալլահ անտեսավոր վիճիրիմը, զորությամբ
ելա սովորական եւ ընդհանրական ուսուցման իշխանություն են։ Հաստատորեն գտնունիմ նաեւ ու գբահեմ ամեն մի եւ բոլոր ճշմարտությունները։ Զորս եկեղեցին վերջնական գերբով գարաչատրե հավատքի եւ վարկու պարքի վարտաբեդության նկատմամբ։ Արավել գամքի եւ մտքի գրոնական նազանդությամբ գտնունիմ այն ուսուցումները, որոնք արդահայտված են ալլա սրբազան քահանայաբեդեն, ալլա եպիսկոպոսներու ժողովեն, երբ իրենք գգերագրեն վավերագան ուսուցման իշխանությունը, նույնիսկ եթե զանոնք վերջնական արարքով հրճագելու դիտավորությունը չունենան։ Ընդունե այս մատանին իբրև քրավական հավատարմության եւ մնացին զգուշության ուղի հավատքով Սուրբ Եկեղեցու աստվազային տեսայությանդ մեջ։ Ընդունե այս քավազանը բադիվի առաջնորդության, որպեսզի չարակործները թադես արդար եւ անաչար թադաստանով, իսկ նազանդներն ալ ովես Աստուծո օրենքներուն եւ պատվիրաններուն համացայն։ Արարողության ընթացքին ամենապատիվ հոգևոր դիրոջ պատկամը փոխանցեց արդիապատիվ Գևոր եպիսկոպոս Ասադուրյանը։ Արսիրեցյալ որդի մեր հայր Նարեկ Վարդապետ Նամոյան, քերապատիվ և սիրելի Վարդապետ, նկատի ունենալով քահանայական և մարդկային հատկությունները, որ հատկանշած են կուգենցաղդ ու կուրձենույթունդ զանազան հոգևոր առաքելություներու մեջ, մեր 29 հոգնեպեր 2015 թվագիր նամակով քեզ նշանակած ենք Ձեսուչ Հռոմի քահանայապետական Լևոնյան հայ վարժարանին։ Այս կարևոր ու նուրբ պաշտոնին հատկացումը հիմնավորված է քո մասիտ մեր ունեցած նպաստավոր դեգություներու վրա, որ մի հարաջ եկած է մեր կրահադանքն ու վստահությունը, թե տուն լի ու լի գլրացնես նախապայմանները այս պատասխանատվությունը ստանցնելու։ Ուստի, աբավինելով նախ Աստծո շնորհքին եւ ավա վստահելով քու բարի կամքիդ ու առաքելական երանտիդ, հույսով ենք, որ տուն պիտի համապատասխանես քու վրա տրած մեր ակնկալություններուն եւ հանգամանորեն ու արդյունավոր կերպով պիտի վարես քեզի վստահված այդ պաշտոնը։ Վստահ ենք, որ հաջախած լալով սույն վարժարանը քու քահանայությանդ պատրաստության շրջանին, լավավես կիդես, թե որ կան կեսական, բայց նաև դժվարին առաքելությունը ապակա քահանաներ պատրաստելը, եւ ըստ այժմ քու փորձառությունդ ու նվիրումդ ամբողջովին ի կործ պիտի տնես մեր ապակա գղերը լավագույն դաստիարակությամբ օժտվելու համար։ Ի նշան մեր հայրական քնահատանքին ու վստահության, այս հայրապետական գոնթագով քեզի կշտորենք ծայրակույն վարդապետի դիտողոս և միակամայն իրավունք լանչախաչ ու վարդապետական կավազան գրելու։ Լիյուրի հաջողություն մաղթերով կունոր առաքելությանդ մեջ և այցելով դիրոջ լիարատ որնությունները քու և քեզի հանձնված ժառանգավորներուդ վրա հայրապետական օրության մնամ խույտ աղոտարար։ Գրիգոր Պետրոս 20-րդ Գաթուիգոս Պատրիարք Դանան Գիրիգիո Գաթուիգե Հայոց, Դվյալ Իգաթուիգոսական Աթորի Իզմար, Հավուր 15 ամսյանն Պետրվարի, Համի Դյարն 2016 թվին, Հարաչին Համի Հայրապետության Մերով։ Աբա խոսկարավ Հայր Նարեկ Ծայրակույն Վարդապետ Նամոյանը, հայտնելով իր որդիական խորին շնորհակալությունը հոգևոր դիրոջ ու հայ գաթողիկե նվիրապետության հայրերուն, այս արդիվ Հայր Նարեկ ըսավ. Արաքինազարդ քույրեր, շատ սիրելի ժառանգավորներ եւ հարգելի եղբայրներ եւ քույրեր Իսուս Քրիստոս,
Իսրդես նորագալությունս կհայտնեմ ձեր բոլորի ներգայության, ինձի դված ձեր հարգանքին ու սիրույն անձիս հանդեպ։ Ուկևոր դեր, որդիական երախտագիտությամբ զգացումով շնորհակալությունս կհայտնեմ ձեր վիսեմաշուկ դերության, ինձի հանձնած քահանայապետական Լևոնյան հայ վարժարանին դեսչության պաշտոնը։ Կիդագիցեմ այս պաշտոնին ձանր պատասխանատվության, սակայն վստահելով Աստվածային նախախնամության միջիչանամ աշխատիլ և կործել առաջնորդելու քահանայական սեմի հասնող գոչումները։ Ինչպես դուք Կերերչանի հոգևոր դեր, անվանումովս գաբավինիկ նախ Աստծո շնորհքին, նույնպես էլ ես քերազանցորեն հանձնարարում եմ Աստվածային նախախնամության, որպիտի շնորե լույսը կալելու այս պատասխանատու պաշտոնի մեջ։ Այսօր ևս խոնարհությամբ կդրամատրեմ իմ բոլոր մտային և հոգեկան կարողություններս, ի սպաս այս պաշտոնի ծառայության, իպարս Աստծո և ի բարձրություն Հայ Կաթողիկե Եկեղեցու։ Ամենապատիվ հոգևոր դեր, ինձի գինա ավադարմորեն աշխատիլ և Աստծո գտողում արդյունաբերելու մեր բոլորիս համակործակցապար կատարված աշխատանքը, բազմաթիվ գոչումները հասցնելով իրենց սրբազան նպատակին, որ է քահանայությունը։ Այսօրվա այս արարողությունը և ծայրակույն վարդապետի աստիճանի պատիվը կնվիրեմ Հայ Եկեղեցվո հաջողության, ինչպես անցյալին կարդինալ Աղաջանյանը իր հովական ցայնը կրկի մեջ ամփոփած կարոզներին մեկումենտ մեջ են գարդահետևի հետևյալ խոսքով. Աշխատանքը ինձի, պարքը Աստուծո և պայծառությունը Հայ Եկեղեցվո։ Այսօր նույն հոգեկան դրամատրությամբ որտեքրեմ այս ազնիվ օգուին բնապանա իմ նոր առաքելությանս։ Տո ամենապարին Աստված օրհնե մեզ նարեկի դիրամոր բարեխոսությամբ։ Ամեն։ Շնորհակալություն։ Վերջին օրհնությունը դալեն առաջ, մեկ խոսք միայն մեր սիրելի քերարկելին. Աչ կամենեցունի քեզ ուսան, և քեզ մեկը սպասեն բազմաթիվ և սուրբ քահանաներ, Աստված զորավի կրլա քեզի, որ այս ձանը և պատասխանատու պաշտոնը վարես, օրհնյալ Եղրուկ, շնորհած ու փոքրուն, երթայ խաղաղությամբ և դեր եղեցի ընձեզ ընդամենեսյանդ, ամեն։ Եկեղեցական արարողության ավարդին վարժարանի քեղեցիկ տահլիճին մեջ տեղի ունեցավ մդերմի հյուրասիրություն մը հորում հրոմապնակ հայ հավատացյալները ու իդալացի բարեկամներ առիթը ընեցան շնորհավորելու Ռոմի Լևոնյան քահանայապետական վարժարանի նորընտիր մեծավոր կերհարկելի հայր Նարեկ ծայրակույն վարդապետ Նամոյանը։ Այս ուրախ արդիվ տելեպաչը Արմենիա խաղաղության ցայն հերուստագայանի անձնագազմը սրդանց կշնորհավորե հայր Նարեկը, մաղթելով կաչառողջություն ու եկեղեցանվեր վեհանցն աշխատանք։ Սիրելի հայրենագիցներ, այս ուրախ լուրով այսօր գպագենք մեր հաղորդումը, ձեզ մեր հրաժեշտ առնելով ձեր բոլորին գմաղթեմ ուրախ և խաղաղ շաբաթ մը։ Ցտեսություն։